Եվս մեկ ամիս եւ պատրաստ կլինի Հայաստանի ու ամբողջ աշխարհի ամենահզոր կայաններից մեկը։ Ամռանը գործարկվելու է Գառնիի սեյսմիկ միջազգային կենտրոնը։ Արմեն Երիցյանը տեղեկացրեց, երկրաֆիզիկական դիտարանը եզակի է իր կառուցվածքով ու երկրակեղեևում երկրաշարժին նախորդող փոփոխությունները գրանցելու հնարավորություններով։ Կենտրոնում տեղադրված է 365 մետր երկարությամբ դեֆորմոգրաֆ, որը երկրաշարժից տեղեկություն է հաղորդում երկրակեղեևի շարժի մասին։ 60 մետր խորության, 365 մետր երկարության վրա ունենք դեֆորմոգրաֆ, որը արդեն կաշխատի շատ շուտով։ Գառնիի կենտրոնի բացումից հետո վերապատրաստող կենտրոն կգործի Լուսակերտում, որպեսի աշխատակիցներն անցնեն դասընթացներն ու նորմիային մասնակցեն կենտրոնի աշխատանքին։ Այս տարի տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը շահագործման կհանձնի Ստեփան Ավանի օդակայանը, որտեղ վայրեջք կկատարեն ծանր ուղաթիռները։ Մի 26-ը կա 32-ս, դա ավելի շատ է պետք մեզ մեր փրկարական աշխատանքների համար, երևի թե մյուս տարվա սկզբին մենք կունենանք մեր ռուս գործընկերները մեզ կբերեն այդ ուղաթիռները։ Այս տարի նախարարությունը պատրաստվում է մասշտաբային գործակցության, բալահովիտում կբացվի հայ-ռուսական հումանիտար կենտրոն։ Ռուսական կողմը ապահովում է սարքավորումները, հայկական կողմը տարածքն ու անձնակազմը։ 40 միլիոն դոլարի ներդրումը դա Ռուսաստանի կողմն է անում, մեր ներդրումը եղել է Բալահովիտի տարածքը, որ մենք այնտեղ վերակառուցել ենք, նոր մաստաշենք ենք պատրաստել։ Այդ 40 միլիոնի մեջ մտնում են տարբեր տեսակի սարքավորումներ։ 2015-ին փրկարարները կմասնակցեն ինսարագ միջազգային կազմակերպության վերջին փորձաքննություններին։ Հայաստանը հայտ է ներկայացրել համաշխարհային որոնողափրկարարական կառույցի անդամ դառնալու համար։ Հայ փրկարարները վերջին քննությունը կհանձնեն սեպտեմբերին։ Ինսարագի անդամ են եվրոպական երկրները, Միացյալ Նահանգները, Չինաստանը, Ճապոնիան, Թուրքիան։ Ադրբեջանը նույնպես ցանկանում է միանալ փրկարարական խմբին։ Հերթագրվել է, որ 2016 թվականին ինքն էլ փորձաքննություն անցնի, Թուրքիայի օգնությամբ և օժանդակությամբ մի քանի անգամ փորձ է կատարել, չի ստացվել։ Գերատեսչությունը շարունակում է 911 ծառայության ընթարցակումը, հարաբերության 5 մարզերն արդեն ունեն ճգնաժամային կառավարման կենտրոններ, որոնցից շուտով բոլորը կունենան։ Նախարարությունը մեկ օր անց կունենա նաև տեխնիկական անվտանգության փորձարկման լաբորատորիա, որտեղ փորձարկվելու են հյուրանոցային համարների դռները հրակայունության աստիճանը որոշելու համար։ Դավիթ Դավթյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։